պաթոլոգիա բժշկական կենտրոնը առաջիններից է ոտնաթաթի եղունգների պաթոլոգիաների կանխարգելման, բուժման և խնամքի համար։ Կենտրոնում իրականացվում են բուժական, պոդոլոգիական և էսթետիկ ծառայություններ։ Եթե մեկ անգամ այցելել եք Հելիոս պաթոլոգիա, ապա հստակ տեղյակ եք, որ մեզ մոտ յուրաքանչյուր այցելուին տրամադրվում է անհատական մոտեցում իր կոմպլեքս միջամտություններով, կլինի դա պոդոլոգիկ, կլինի բուժական ախտորոշիչ լաբորատոր, թե նեղ մասնագետների միջամտությամբ։ Կենտրոնում աշխատում են բարձրակարգ բժիշկներ, մաշկաբաններ, էնդոկրինոլոգներ, պոդոլոգ և պոդիատրներ։ Մեր բժիշկները անդադ վերապատրաստվում են, մասնակցում են տարբեր կոնֆերանսների։ Վերջերս մեզ հյուրընկալել էր միջազգային կարգի պոդոլոգ, Գերմանիայի պոդոլոգների պետական դպրոցի շրջանավարտ Ռուզաննա Սարգսյանը, ով իրականացնում էր բժիշկների վերապատրաստումը և մասնագիտական վերահսկողությունը։ Կցանկանայի անդրադառնալ մեր ախտահանման գործընթացին, որն իրականանում է եվրոպական ստանդարտների և առողջապահական ոլորտում հաստատված չափորոշիչներին համապատասխան։ Կենտրոնն աշխատում է բարձրակարգ նյութերով՝ գերմանական Գևոլ և ամերիկան Ջեսիկա Աբրանքանիշի։ Սնկային հիվանդությունը սուր վարակիչ հիվանդություն է, որը ախտարում է ինչպես մաշկա, այնպես էլ եղունգները։ Եղունգների ախտահարումը կոչվում է օնիխոմիկոզ։ Օնիխոմիկոզի ժամանակ մենք տեսնում ենք եղունգի գույնի փալի փոփոխություն, ինչպես նաև եղունգի հաստեցում, ակոսավորվածություն։ Հիմնականում սնկի ախտահարմանը նպաստում են տրավմաները, քիմիական նյութերը։ Երբեք սնկային ախտահարումը չի դրվում անզեն աչքով, անպայման պետք է կատարել հետազոտություն, և կախված հետազոտության արդյունքից Հելիոս բժշկական պաթոլոգիական կենտրոնը առաջարկում է իր բուժման մեթոդները տեղային և սիստեմային ձևով, ինչպես նաև ապարատային մշակումներ, լազերոթերապիա և պլազմոթերապիա։ Հետազոտությունն անցնելու համար կան որոշակի նախապայմաններ. 2 օր չլվանալ ախտարված հատվածը, 7-ից 10 օր բացառել դեղորայքի և քսուկների օգտագործումը։ Եվ սնկերի հայտնաբերման պարագայում արդյունքներին կից տրամադրում ենք նաև մանրադիտակային ֆոտոնկարը։ Եղունգի ներաճը վիճակ է, որը բնութագրվում է եղունգաթերթիկի կորացումով և շրջակա մաշկի վնասումով։ Զարգացման գործոնները տարբեր են։ Հիմնականը դա կոշիկի սխալ ընտրությունն է, հիմնականում կանանց մոտ նեղ կոշիկներ, բարձրակրում կոշիկներ և առհասարակ ոտնաթաթի ոչ համապատասխան կոշիկի ընտրություն։ Ինչպես նաև եղունգի սխալ կտրվածքը, որը որ խախտում է եղունգի ֆիզիոլոգիական տեսքը, շատ կարևոր է նաև վնասվածքները և ժառանգական գործոնը։ Տարբեր է արտաքինը եղունգի ներաճի։ Կարող են լինել ինչպես առանց գանգատների ընդամենը եղունգաթերթիկի կորացումով, որը որ կարող է տեսնել պաթոլոգը խորհրդատվության և զննման ժամանակ, կարող են լինել նաև բորբոքվածություն, թարախային արտադրություն, հյուսվածքային գերաճ, որը բնութագրական է և խոսում է պրոցեսի երկարատևության մասին։ Մենք առաջարկում ենք որպես բուժում տամպոնում և օրտոնիքսիայի 8 տարբեր տարբերակներ՝ թիթեղներ, տիտանային թելեր, պլաստինաներ։ Մենք բացառում ենք եղունգի հեռացումը, քանի որ համարում ենք այն խիստ տրավմատիկ և ոչ արդյունավետ միջոց։ Առաջարկում ենք հեռացված եղունգի բուժում, որի աճի ընթացքում նորից ներաճել է կամ առաջացել են դիստրոֆիկ փոփոխություններ։ Անհրաժեշտության դեպքում նշանակում ենք տեղային և համակարգային հակաբորբոքային բուժում, կախված անհատական պացիենտից, կլինիկական դեպքից, արտաքին վիճակից։ Համեցեք Հելիոս պաթոլոգիա բժշկական կենտրոն, թողեք ձեր առողջ հետքը։ Դիաբետիկ ոտնաթաթի սինդրոմը դա այրան մեջ գլյուկոզայի մշտական բարձր քանակության, տոքսիկ ազդեցության հետևանքով առաջացած ոտնաթաթի մաշկի, անոթների, նյարդերի, մկանների, ոսկրերի ախտահարումն է։ Քանի որ հիմքում ընկած է շաքարային դիաբետը, Հելիոս բժշկական կենտրոնը առաջարկում է բժիշկ էնդոկրինոլոգի, բժիշկ պոդոլոգի թիմային աշխատանք, որի հիմքում ընկած է կոմպլեքս մոտեցում։ Հելիոս պոդոլոգիա բժշկական կենտրոնը ապահովում է դիաբետիկ ոտնաթաթի բուժում, հսկողություն և խնամք։ Առաջարկում ենք դիաբետիկ ոտնաթաթի ապարատային բժշկական խնամք։ Ներաճ եղունգների դեպքում առաջարկում ենք պոդոստյուպ թիթեղների կիրառում, տամպոնավորում և վիրակապներ, որոնք ակտուալ են ճաքերի և վնասվածքների ժամանակ։ Եթե դուք ունեք եղունգների տեսքի և աճի փոփոխություն, ապա ձեզ մոտ օնիխոդիստրոֆիա է։ Հելիոս պաթոլոգիան առաջարկում է ձեզ ախտորոշում և կոմպլեքս բուժում։
Մեզ կարող եք դիմել նաև կոշտուկների և գործնուկների դեպքում և ստանալ արդյունավետ լուծում։ Նշեմ նաև, որ պոդոլոգի կոնսուլտացիան անվճար է։ Հելիոս Պոդոլոգիա բժշկական կենտրոնը մատուցում է նաև պոդիատրիկ ծառայություն, ոտնաթաթի, օրթոպեդիկ հիվանդությունների ախտորոշում, մասնավորապես հարթաթաթություն, վալգուսային դեֆորմացիաներ։ Կատարվում են ծանազան հետազոտություններ, որի միջոցով ախտորոշումն է իրականացվում և ցուցաբերում ենք համակարգված մոտեցում։ Ոտնաթաթի խնդիրների ճիշտ ախտորոշումը բուժման առաջին նախապայմանն է։ Ախտորոշման մեթոդներից օգտագործում ենք ֆոտոսկոպիան, որը անվնաս է և կարճատև ժամանակահատվածում թույլ է տալիս բացահայտել ոտնաթաթի խնդիրները։ Ախտորոշումից բացի առաջարկում ենք նաև բուժման համակարգված ծրագիր, որը իր մեջ ներառում է հարվածալիքային թերապիայի զուգորդումը օրթոպեդիկ անհատական պատրաստվող ներդիրների հետ։ Օրթոպեդիկ ներդիրները պատրաստվում են տեղում, կարճ ժամկետում, համապատասխան այցելուի խնդիրներին։ Հարվածալիքային թերապիան իրենից ներկայացնում է տարբեր հաճախականության տեղային հարվածային ալիքներ, որը շատ արագ տալիս է ցավազրկող հակաբորբոքային ազդեցություն և թույլ է տալիս կարճ ժամկետում հասնել դրական արդյունքներին։ Հելիոս Պոդոլոգիան ներկայացնում է նաև կինետիկ մերսումը։ Ոտնաթաթի առաջնային հարթաթաթության պատճառով դեֆորմացվում են ոտնաթաթի մատները։ Մեծ մատի արմատային հատվածում առաջանում է կոճ, որը կոչվում է հալուքս վալգուս։ Զարգացվում է մկանակապանային համակարգը, լավացվում է արյան շրջանառությունը և վերացվում է ցավային սինդրոմը։ Հելիոս Պոդոլոգիա բժշկական կենտրոնի էսթետիկ մասը աշխատում է բացառապես բնական և հակաալերգիկ ամերիկյան Ջեսիկա Բրանկանիշի նյութերով, որի պաշտոնական ներկայացուցիչը Հելիոս Պոդոլոգիան է։ Ոչ մի բան չի կարող փոխարինել խնամքով աճեցրած բնական եղունգներին։ Ջեսիկան, գրելով եղունգների առաջին տիկին անունը, ստեղծել է այնպիսի նյութեր, որոնք իրենց մեջ պարունակում են կավես կոմպլեքս, բնական յուղեր և ունի 12-ից ավելի նախատեսված բուժական նյութեր։ Այս նյութերը խոնավեցնում են, վերականգնում են, վերքերը լավացնում են և ամրացնող հատկություն ունեն։ Եղունգներին տալիս են ճկունություն, խոնավություն, պահպանելով առողջ փայլը։ Յուրաքանչյուրս ունենք մեր նախասիրություններն ու աշխատանքային ձեռագիրը, սակայն էսթետիկայի այս բաժնին պետք է մոտենալ ավելի քան գրագետ։ Հելիոս Պոդոլոգիան, որը գտնվում է Ամիրյան 27/1 հասցեում, մատուցվում են նաև էսթետիկ ծառայություններ։ Կատարվում է դասական, ապարատային և համակցված մատնահարդարում, ձեռքերի և ոտքերի գելապատում, դասական, ապարատային և սպա ոտնահարդարում, որի ընթացքում ապահովում ենք ամբողջ ակնխնամքն ու եղունգներին տալիս ճիշտ ֆիզիոլոգիական կտրվածք։ Ապահովելով մաշկի և կուտիկուլայի ինտենսիվ խոնավեցումն, առաջարկում ենք դառնոսով ծոյայի յուղով սնուցող ձեռնոցներ, ինչպես նաև Ջեսիկա ոտնամաններ և ձեռնոցներ։ Այն նպաստում է նաև արյան շրջանառության լավացմանը։ Մենք գնահատում ենք նաև ձեր ժամանակը, առաջարկելով զուգահեռ սպասարկման տարբերակը, կատարելով մատնահարդարումն ու ոտնահարդարումը միաժամանակ։ Կենտրոնի առավելությունը կայանում է նրանում, որ զարգացած է նորագույն սարքավորումներով, իսկ ծառայությունը մատուցվում է միանվագ և ախտահանված գործիքներով, ինչը ավարտից հետո ընդունում ենք այցելուին։ Առաջնահերթ համարելով յոգունգի և ոտնաթաթի խնդիրը, ստացեք լուծումը, սակայն մի մոռացեք ընթացիկ էսթետիկ խնամքը։ Եղեք առողջ և խնամված։